Ուրեմն անցյալ անգամ խոսեցինք, թե պատմագրությունը փոփոխությունների է ենթարկվում, երբ որ տարբեր կոնցեպտներ, հա, մտապատկերներ հարցականի տակ ենք դնում, ինչպիսիք են, ասենք, ընտանիքը, գենդերը, պետությունը կամ հասարակության կոնցեպտը։ Եվ պետք է հիշեմ, որ շատ հաճախ այս կոնցեպտները հարցականի տակ են դնում ներկայիս եղող իրադարձությունների, այսինքն հասարակական կամ քաղաքական փոփոխությունների ներքո, այսինքն պատմագրությունը շատ հաճախ փոխվում է ներկայիս փոփոխությունների հետ զուգահեռ, որտեվ շատ հաճախ անցյալը ուղղակի որպես դաշտ են օգտագործում ներկան ավելի լավ հասկանալու համար։ Բայց երբ որ մեր հարցերն են փոխվում անցյալի նկատմամբ, պետք է սկսենք նոր ձևեր գտնել այդ նոր հարցերի պատասխանները գտնելու, եւ իհարկե պատմաբանի ամենա սիրած գործիքը հարցեր պատասխանելու դա արխիվն է եւ արխիվում գտնվող նյութերը, բայց նյութն ինքնին շատ հաճախ պատասխաններ չի արտադրում։ Արևելագիտությունը, երբ որ ավելի իսլամի վրա էր հիմնված, գիտնականները օգտագործում էին ավելի իսլամական աղբյուրներ, որ նշանակում է ավելի շատ արաբերեն աղբյուրներ, եւ շատ հաճախ նաեւ եվրոպական աղբյուրներ էին օգտագործում, 17-18-րդ դարի եվրոպական աղբյուրներ, որ հասկանան միջին արևելքը։ Բայց երբ որ քննադատվեց այն միտքը, որ միջին արևելքը պետք չի միայն իսլամի կոնտեքստում հասկանալ եւ պետք չի միայն եվրոպացիների տեսակետից միջին արևելքի պատմությունը հասկանալ, սկսեցին պատմաբանները հատկապես օգտագործել Օսմանյան կայսրության վերաբերող արխիվներ, այսինքն Օսմանյան պետության վերաբերող արխիվները, եւ պետք է նշեմ, որ անգլիախոս արևելագետների մեջ ավելի շատ վերջին 30 տարիներում է, որ օսմաներեն լավ տիրապետող գիտնականներ ի հայտ եկան, առաջ շատ ավելի շատ պարսկերենի եւ արաբերենի վրա էր հիմնված, որ նշանակում էր ավելի շատ պարսկերեն եւ արաբերեն աղբյուրներով էին շփվում, բայց որոշ ժամանակ ուղղությունը հատկապես Օսմանյան պետությունը հասկանալն էր, եւ արդյունքում ավելի շատ ուսումնասիրվում էին աղբյուրներ, որոնք Կոստանդնուպոլսում բդուրներ ի գրել կամ արտադրել, եւ այստեղ վերևից ներքև էր ամեն ինչ դիտվում, այսինքն փորձում էին հասկանալ վերևից ինչպես էր կայսրությունը իշխվում։ 1990-ականներին, ավելի շատ 2000-ներից ի վեր, պատմաբանները սկսեցին հետաքրքրվել, թե ինչ հասարակության տարբեր շերտերի, ինչպես էին կայսրության տարբեր քաղաքական, հասարակական եւ տնտեսական գործընթացների վրա ազդում, եւ այդ դեպքում սկսեցին մտածել, որ միգուցե պետք է սկսեն օգտագործել աղբյուրներ, որոնք ավելի տեղական են։ Օրինակ, մի պատմաբան Լեսլի Փիրսը հիմնվեց այն թեպի դատարանի աղբյուրների վրա, որ ավելի այդ տարածաշրջանի հասարակական եւ մշակութային պատմությունը ի հայտ բերի։ Ճիշտ է, դատարանի նյութերն էլ են պետական նյութեր, բայց հասարակ ժողովրդին ավելի մոտ նյութեր են, քանի որ արձանագրվում է, թե մի կին կամ ոչ պետական գործիչ ինչպես է դատարանում արտահայտվում։ Նորից այստեղ ուզում եմ նշել, որ նյութերը համենայն դեպս թափանցիկ չեն, այսինքն երբ որ ինչ որ մի կայսրության հպատակ դիմում է պետությանը եւ դատարանն էլ պետության մարմին պիտի համարենք, համենայն դեպս իրենք իրենց լեզուն հարմարեցնում են այդ պետության պահանջներին որոշ առումով, որը նշանակում է, որ պատմաբանը պետք է փորձի տարբեր շերտերը
որևիցե մի աղբյուրի ի հայտ բերել, բացել եւ տարբեր արխիվներ եւ նյութեր իրար հետ խոսակցության մեջ դնել, հա, այսինքն տեսնել թե տարբեր արխիվներ եւ նյութեր իրար պես ինչպես են խոսում, ինչպես են իրար հակասում, որ հասարակական եւ քաղաքական ընթացքները տարբեր տեսանկյուններից նայեն։ Որևիցե մի աղբյուր ինչքան էլ որ տեղեկություն է մեզ տալիս, շատ-շատ ավելի շատ տեղեկություն ծածկում է, եւ երբ որ պատմաբանը որևիցե մի աղբյուր ուսումնասիրում է, պետք է այդ փաստին հետ համակերպվի եւ փորձի հասկանալ, թե ինչն է, որ չի արտահայտվում գրավոր տեքստի մեջ։ Մեզ հաճախ ավելի հասանելի են որևիցե մի ինստիտուտի նյութերը, այսինքն օրինակ եկեղեցու վավերագրերն են մեզ ավելի հասանելի, կամ որևիցե մի պետական կառույցի նյութերն են հասանելի։ Եվ օրինակ կարող ենք խոսել Օսմանյան կայսրության մեջ կրթական համակարգը ինչպես էր փոխվում 19-րդ դարում, մանավանդ հայերի կոնտեքստում։ Մի քիչ դժվար է համակարգ դա կոչել, որտեղ տարբեր անջատված պրոցեսներ էին տեղի ունենում, բայց ամենա շատ հասանելի նյութը դա 1860-ականներին, երբ որ ստեղծվեց Կոստանդնուպոլսում հայկական ազգային սահմանադրությունը եւ ազգային ժողովը, այդ կոնտեքստում նաեւ ստեղծվեց կրթական խորհուրդ, որը պիտի կառավարեր Օսմանյան կայսրությունում հայ ուսումնական օջախների կազմակերպվածությունը եւ այլն։ Եվ քանի որ ամենաշատ նյութը գոյություն ունի պատրիարքարանի այդ արխիվներում եւ շատ նյութեր նաեւ տպված են, այսինքն խորհուրդը իր կարգերն էր, հա, առաջ բերում, եթե միայն այդ աղբյուրները կարդանք, կմտածենք, որ կրթական համակարգը ստեղ հայերի պատմության մեջ Օսմանյան կայսրության փոփոխության է ենթարկվել պատրիարքարանի եւ նրանից ազգային ժողովի նախաձեռնությունների ներքո, բայց օրինակներ ունենք, որ ասենք Վանում տարբեր վարդապետներ փորձում էին արդեն 1850-ականներից եւ մի քիչ ավելի շուտ փոփոխություններ ի հայտ բերել կրթական համակարգում, փորձում էին ֆինանսներ հավաքել, որ դպրոցները բարեկարգեն, որ նոր գրքեր հայթայթեն, նոր գրքեր տպեն, բայց օրինակ այդ չունենք Վանի համանքի արխիվներ, դրա համար այդ ընթացքները, որտեղի են ունենում Վանում եւ Վանի տարածաշրջանում, ավելի դժվար է նկատել աղբյուրների միջոցով, քան ինչ որտեղի էր ունենում Պոլսում եւ Պոլսի պատրիարքարանի եւ ազգային ժողովի կոնտեքստում, որը ավելի մեծ հարցի առաջ է մեզ կանգնեցում, թե արդյոք իրոք փոփոխությունները սկսվեցին կենտրոնից, որը կայսրության կենտրոնից եւ պատրիարքարանից, թե ծայրամասերից, եթե ասենք օրինակ Վանը, եւ ավելի հասարակական մակարդակից կարիք ստեղծվեց կրթությունը զարգացնելու ավելի, եւ պատրիարքարանի արածը դա ընդամենը ռեակցիա էր հասարակական փոփոխությունների։ Այս շատ կարևոր է նման հարցը պարզել, որովհետև այս դեպքում հասարակությունը շատ ավելի ուժեղ մարմին է դառնում, քան պետությունը կամ եկեղեցին։